Գյումրիի կարկուտն ու դրա պատճառած վնասը տուժած բնակչության հետ նաև ապահովագրականներին է մտահոգել։ Այս տարի պարզվում է գյուղապահովագրության ամենաշատ պայմանագրերը կնքել են Արմավիրի ու հենց Շիրակի ֆերմերները։ Երկու մարզի բաժինը հասնում է ընդհանուր ծածկույթի 57%-ին։ Տվյալ տարածքները երկրի թերևս ամենամշակվող, միաժամանակ ամենահաճախ կարգտահարության ենթարկվող գոտիներն են։ Այդ պատճառով էլ այգետերերը հնարավորությունն օգտագործել ու ապահովագրել են եղանակից բերքի կորստի ռիսկը։ Համացանցում հայտնված տեսանյութերն են շտապում ուսումնասիրել նաև գյուղատնտեսությունն ապահովագրողների ազգային գործակալությունում։ Երեկվա կարկուտի ազդեցությունը եւս կերևա մեր ապահովագրական պորտֆելի վրա, որովհետև Շիրակի մարզում ունենք շատ ապահովագրված տարածքներ եւ անպայման կլինեն նաեւ ապահովագրական հատուցումներ։ Ըստ Լիգիա Ղազարյանի, գյուղացիներից դիմումներ ապահովագրականներն արդեն ստացել ու գնահատումներ են սկսել հունիսի 6-ի ուժեղ կարգտահարության համար։ Խոսքը Ստեփանավանում տանիքներ, մեքենաներ ու կենդանիների ջարդած աննախադեպ խոշոր կարկտի մասին է, որի տեղումնաբեր ամպերն այնքան հզոր են եղել, վնասել են միանգամից 4 մարզի ցանքեր։ Ապահովագրական ընկերություններից ստացած տվյալներն է այս պահի դրությամբ ներկայացնում գործակալության ղեկավարը։ Հունիսի 6-ին մենք ունեցել ենք բավական լուրջ կարգտահարություն, որի ազդեցությունը դրսևորվել է 4 մարզերում՝ Արմավիր, Արարատ, Արագածոտն եւ Լոռի, եւ արդեն ունենք ստացված բողոքներ, դեպքերի գրանցումներ, մոտ 800 դեպքի կարգի, շաբաթվա ընթացքում կունենանք եւս լրացումներ եւ միանշանակ դրանց մի մասը կլինի ապահովագրական հատուցման ենթակա։ Գառնանն էլ ցրտահարություն ենք ունեցել։ Այգին, արտը կամ բանջարանոցը պետության սուբսիդավորմամբ ապահովագրել հողագործներն արդեն չեն կարող։ Այս տարվա համար գյուղապահովագրությունից օգտվելու վերջնաժամկետ էր սահմանված մայիսի 31-ը։ Ամփոփված ցուցանիշների համաձայն ծրագրի արդյունքում անհատ գյուղացիներն ու ագրոբիզնեսը երկրում ապահովագրել է ընդհանուր առմամբ 11000 հեկտար հողատարածք։ Ունենք կնքված 9525 պայմանագիր, մոտ 2500 գյուղատնտեսների եւ գյուղացիների հետ։ Ընդհանուր ապահովագրական գումարը այս բոլոր պայմանագրերի շրջանակում կազմել է 5 միլիարդ դրամ եւ ունենք հավաքագրված ապահովագրավճարների ծավալ գրեթե 800 միլիոն դրամի կարգի։ Ընդ որում 800 միլիոն դրամի գրեթե կեսը, մոտ 350 միլիոնը պիտի սուբսիդավորվի պետության կողմից։ Տարվա գյուղապահովագրության պատկերը հետևյալն է. կնքված փաստաթղթերի 92%-ը կարգտահարության ռիսկից է։ Ապահովագրական ծածկույթի մոտ 41%-ը բաժին է ընկնում ամենաթանկ համարվող ծիրանին։ Երկրորդ տեղում ցորենն է գրեթե 30%-ով, երրորդում 9-ից 10%-ի չափով խաղողը, մնացած մասը մյուս կուլտուրաները միասին վերցրած։ Մեկ պայմանագրով ապահովագրված ամենախոշոր հողակտորը ոչ ավել ոչ պակաս 120 հեկտար է, մոտավոր 168 ֆուտբոլի դաշտի չափ։ Հերմինե Բաղդասարյան, Արտակ Գևորգյան, լուրեր։